Բարև ձեզ հարգելի ժողովուրդ, բարև ազգ։ Այս կարճ ուղիղ եթերով կարելի ասել ինչ-որ չափով հրատապ ուզում եմ անդրադառնալ այսօր առավոտյան, այսօր ամսի 10-ն է, հունիսի 6-ը, 25 թվական, 6-րդ ամիս, հունիսի 10-ն է, 25 թվական, այսօր առավոտյան մոտ 1 ժամ առաջ Նիկոլ Փաշինյանը, ՀՀ վարչապետ, հանգամանքների բերումով ՀՀ վարչապետ, բանը, ամեն անգամ ասում են ընտրված, ես էլ եմ ասում, որ ընտրված է, բայց ըստ էության եկեք, ըստ էության նայենք, հանգամանքների բերումով ՀՀ վարչապետ, կաթողիկոսին եկեղեցում հեղաշրջում իրականացնելու կոչով է հանդես եկել, նախին դիրքորոշումն ասեմ, եկեղեցին արժեք է, ազգի ինքնությունը ապահովում, մշակույթը ապահովում, համախմբումը ապահովում, համակարգումն արդեն քաղաքականության գործն է, պետական ինստիտուտների, հասարակական մնացած, հասարակական, տնտեսական, իրավական, քաղաքական մյուս ինստիտուտների գործն է, թեև եկեղեցին էլ ինքը հասարակական ինստիտուտ է, եւ այստեղ պետությունը խառնվելու բան չունի, պետությունը պետք է սահմանները անձեռնմխելի պահի, ինչը վարչապետը չի արել, պետք է իրավապահ համակարգ անի, ինչը չի արել, շաբաթը մեկ դանակահարություն, երեկ էլ նայում եմ Արտաշատի դեպքերով մեծ կրակոցներով, բանով, մի խոսքով մեծ սպանություն ա եղել 1 տարի առաջ, բայց արիուտես մինչև մասկի ձերբակալվածներ չկան, իրավապահ գործունեությունը չի արել, ամեն քայլա փոխի, ամեն շաբաթ սպանություն է, երկրում մնացած հարցերը էլ չասած, ճանապարհային ոստիկանները որսորդությամբ են զբաղված, տուգանք են քերում ստեղից ընդեղից, այս ամեն ինչը կարամ հիմնավոր ապացուցեմ էլի, մի խոսքով եւ ինչ պիտի աներ, պիտի օրենքներ գրեր, որպեսզի կյանքը մեր հեշտացներ, սրանք օրենք են գրում, որոնք բարդացնում է մեր կյանքը, պետք է գործադիր ֆունկցիա իրականացնել մինիստրություններով, գրեթե բոլոր մինիստրություններում պրավալա, առողջապահության նախարարին ջերմ ողջույններս ահագին աշխատում են, դա էլ ասեմ, առողջապահությունը ահագին աշխատում են, ինչ ասեմ, եւ դատական գործունեություն պետք է իրականացնեի, դատավորները կրիայի քայլերով, կրիայի արագությամբ ինչ որ գործեր են անում, որ ավելի հեշտ է սամասուդ անել, քան թե դիմել դատարանների օգնությանը։ Այս էլ այս վիճակը։ Մի խոսքով պետական ինստիտուտները պրավալ տված երկրի վարչապետը մենաշնորհած իշխանությունների թևերի բաժանումը, հակակշռումը մենաշնորհած, թե դատականի նկատմամբ ոտնձգություն թույլ տված, ինքը գործադիրի ղեկավարն է, դատականի ղեկավարը չի, թե ազգային ժողովի վրա, պարլամենտական իշխանության վրա ոտնձգություն արած։ Մեկը ամբողջ երկիրը, այսպես ասած, պետական ինստիտուտները տակը ծալած եւ այդքանով նրանց զարգացումը արգելող, նրանց առաջ գնալը կասեցնող մեկը եկել է հիմա էլ հասարակական ինստիտուտ, բայց շատ կարեւոր ինստիտուտ։ Եկեղեցին է փորձում իր տակով անի, բայց եկեղեցում խնդիրներ կան իրականում, այո, այսօրվա կաթողիկոսը իր տեղում չի, այսօրվա կաթողիկոսը վերջ առաջ պետքա փոխվի, պետքա գան արժանավորներ, բայց որոնք կլինեն հայ եկեղեցու առաջնորդ են հայ եկեղեցին, ոչ թե պարզապես առաջնորդ կլինեն, որտեղ հայ եկեղեցին դա ազգային եկեղեցի է, դա պարզապես եկեղեցի չի, հայ եկեղեցին դա արամազդական դավանանքի շարունակողն է, արամազդական դավանանքի ծեսերով, սովորություններով, մի պրիմիտիվ օրինակ բերեմ, Վարդավառ, Տրնդեզ, մատաղի վրա եկեք կանգնենք, մատաղը շատ ոչ ազգային կրոնական ուղղություններում համարվում է որպես սրբապղծություն, որտեղ Քրիստոսը ինքը իրան զոհաբերել է, այնինչ արամազդական ուրեմն հավատի մեջ, մատաղը դա 7 տուն ունեցածից լավագույնը, 7 տուն զոհաբերելու, 7 տարբեր տներում բաժանելու, 7 տարբեր աղքատների տալու, սոցիալական ապահովության, սոցիալական աջակցության ծրագիր է եղել ի սկզբանե։ Այնինչ պիղծ է համարվում ոչ ազգային եկեղեցիներում, ազգային եկեղեցին դա համարել է, դու դա ժառանգել է արամազդական դավանանքից, դա համարել է բարեգործություն։
որովհետև ոչ թե տարել են այդ զոհին, չգիտեմ, խաչն են հանել կամ կրակի վրա ողջակիզել են, վառել են կամ ինչ, այդ զոհին մարդիկ իրենց ունեցած լավագույնը տարել են եւ աղքատներին լավություն են արել։ Նույնիսկ մատաղները եկեղեցիների բակերում են արել, որտեղ հավաքվել են աղքատներ, չքավորներ, անտուններ, ու ամեն մեկը տարել զոհաբերել է, այսինքն իր ունեցածը զոհաբերել է, բաժանել է աղքատներին, կարիքավորներին։ Սա արամազդական կրոնում համարվել է Աստծու համար լավ բան, Աստծուն մատուցած։ Այսինքն քրիստոնեության մեջ էլ ասում, ով էս փոքրերից մեկին կանի, ինձ անում, ով էս խեղճերից մեկին կանի, ինձ անում։ Խեղճերին օգնություն կանի, Քրիստոսին է օգնություն անում, Հիսուսին է օգնություն անում։ Խեղճերին վատություն անում, Հիսուսին է վատություն անում։ Այս մեր ազգային կրոնն է։ Ես մի դրվագով եմ, ես կարամ միաբնակության հարցերը, մոնոֆիզիտության հարցերը բացել, որ Քրիստոսը թե Աստված է, թե մարդ է միաժամանակ։ Նրա մեջ մարդ եւ Աստված էությունները իրարից անջատ չեն։ Սա էլ մի առանձին ազգային եկեղեցու առանձնահատկություն է։ Այս խորքային խնդիրները հիմա մեր ազգային դիմագիծն է, ազգային եկեղեցու դիմագիծն է, անգամ անհավատների աթեիստների համար, որպես հուշարձան, որպես 1700-ամյա հաստատություն աշխարհի մոլորակի ամենահին պաշտոնապես օֆիցիալ գրանցված հաստատությունը, որ դա արժեք է, որ գնում են պիրամիդաներին նայում են կամ գնում են միտեղ մի հատ քար են նայում, երկու քար, 10 հատ քար է իրար վրա դրած, ասում են այս 10 քարը դրած է, գիտես, 7000 տարվա քարեր աստե դրած։ Ու ուղղակի, քանի որ դա 7000 տարվա է, արդեն իրանից արժեք է ներկայացնում, մինիմում տուրիստական։ Մեր եկեղեցին 1700-ամյա հաստատություն է, գործուն հաստատություն, շարունակականություն ունեցող 1700 տարվա կազմակերպություն է։ Լավ, ու այս ամեն ինչին հիմա ինչ է անում, մտել է, որ հեղաշրջում իրականացնի եւ բանը, այդ հեղաշրջող կազմ կոմիտե է ձևավորում, կրիտերիաներն է տվել պարոն Փաշինյանը։ Ես կարդամ այդ կրիտերիաները սրա համար, այս կրիտերիաների համար եմ ես ուղղակի եթերն անում։ Ես միջև ես ասածս ընդունեք որպես նախաբան։ Հիմա ասում է, ովքեր առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ են, ովքեր իր պայմանները, իրենց ամբողջ հոգով հավատում են մեր կենթանի Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Այտենց մի կաթոլիկ գիտեք, որ տենց չի։ Այտենց մի ուղղափառ գիտեք, որ տենց չի։ Ավելին եղել են բազմաթիվ ավետարանչական եկեղեցու այդպիսի մի անդամ գիտեք, ոչ ազգային եկեղեցիներին եմ ասում։ Այտենց մեկը գիտեք, որ այս կրիտերիային չի համապատասխանում։ Բազմաթիվ աղանդավորական ես ավետարանչականների նկատի չունեմ, իդեպ աղանդավոր նրանք ինձ համար շատ հարգված, ընդունված եկեղեցի են, բայց իրականում աղանդավորական, շեղված, Աստվածաշնչից էլ շեղված, ավանդույթից էլ շեղված։ Մեկին գիտեք, որ իրենց ամբողջ հոգով չեն հավատում Հիսուս Տեր Քրիստոսին, մեր Տիրոջը։ Հավատում են, բայց նրանք ուրիշ ձև են պատկերացնում։ Չեն ընդունում, որ Հիսուսը միևնույն ժամանակ մարդ էր եւ միևնույն ժամանակ Աստված։ Մոնոֆիզիտ չէ։ Կաթոլիկների պես են կամ ռուսական ուղղափառների պես են։ Բայց նա կրիտերիա է իր համար, ով էսպիսին է կարա գա։ Հիմա երկրորդը գոնե մեկ անգամ սկզբից մինչև վերջ կարդացել են Աստվածաշունչը։ Այտենց մի կաթոլիկ ուղղափառ եկեղեցու մոլագար կամ օրինավոր, օրինապաշտ, մեկին գիտեք որ չի, անգամ լիքը անհավատ աթեիստներ կան, որ Աստվածաշունչը ծեր կարդացել են։ Մի խոսքով էլիս թե ազգային դիմագիծ չկա։ Հավատում են, որ Մայրաթորի նորոգման օրակարգը բխում է Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու, մեր ժողովրդի, մեր պետության շահերից եւ համապատասխանում է մեր նախնիների սուրբ ավանդին։ Հենց հիմա Էրդողանին հարցնես, կասի հա։ Ալիևին հարցնես, կասի հա։ Ալիևի պետական աշխատող է իդեպ իրանց այդ հոգեվորական հիմնարկի հոգեվորական բաժնի առաջնորդին հարցնես, կասի հա։ Դա Հայաստանի շահերին է համընկնում, գնացեք եւ բարենորոգեք։ Ոնց որ բարենորոգել են Ղարաբաղյան բանակցային process-ը։ Ոնց որ բարենորոգել են պետական կառավարումը։ Ոնց որ բարենորոգել են հարկային քաղաքականություն։ Այ մի հատ է գնացեք այդպես բարենորոգեք բանը եկեղեցին։ Հիմա վերջին 5 տարում գոնե մեկ անգամ պահել են մեծ պահքը, այտենց մի աղանդավոր կամ
ոչ ազգային եկեղեցու, օրինակ կաթոլիկ, ուղղափառ կամ ավետարանչական եկեղեցու, բողոքական եկեղեցու հետևորդ գիտեք, անգլիական եկեղեցու տես մի հետևորդ գիտեք, որ բանը գոնե մեկ անգամ վերջին 5 տարում չեն պահել մեծ պահքը, թե ես ինչ էր վերջին 5 տարում, բանը ազգային ժողովի պատգամավոր են ընտրում, վերջին 5 տարում պետք է լինի բան, քաղաքացի։ Ամեն օր աղոթում են, այս ոնց է ստուգելու չգիտեմ, ամեն օր աղոթում են թե չէ, այ ովքեր ամեն օր աղոթում են, այս կրիտերիաների մեջ է մտնում։ Այն նրանք կարող են գնալ եւ հեղաշրջում իրականացնել եկեղեցում։ Թեև ասում եմ, եկեղեցում պետք է փոփոխություն լինի, բայց ոչ հեղաշրջման ճանապարհով։ Այսպիսով, այս 1, 2, 3, 4, 5 կրիտերիաներ է ինքը նշել, 5-ն էլ բավարարում են թե կաթոլիկ եկեղեցու, թե ուղղափառ, թե ավետարանչական եւ թե աղանդավորական տարբեր շարժումների։ Դա համապատասխանում է դրան։ Ստե ազգային դիմագիծը, ազգային եկեղեցու դիմագիծը որտեղ է այս կրիտերիաների մեջ։ Այսինքն ինչքան մրցակից հակառակորդ ու թշնամի ունեն, կարան գան զինվորագրվեն այս պայքարին եւ իրականացնեն այդ հեղաշրջումը։ Ոնց որ Սերժ Սարգսյանին գցեցին ու արդյունքում տեսանք ինչ եղավ։ Մեզ ինստիտուցիոնալ փոփոխություններ են պետք, ոչ թե տարերային, փողոցային, ամբողի կողմից, որը հավատավոր եկեղեցու անտո դու ես խիստ կասկածում որ Նիկոլ Փաշինյանը առաքելական եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու, լուսավորչական եկեղեցու հետևորդ է, խիստ կասկածում եմ։ Ես նույնիսկ ինձ համար տենց պնդում չեմ անի, որտեղ որ նայում եմ իդեալում ինչպեսին պետք է լինի այդ եկեղեցու հետևորդը, որ խոսք ունենա ասել։ Ինձ ավելի շատ դրա ազգային բաղադրիչն է լեզու դնում բերանս։ Քանի որ դա ազգային եկեղեցի է, ես հանդգնում եմ բաներ խոսալ եկեղեցու մասին, քննադատել։ Եթե դա ազգային պահան ենք, ես իրավունք չունեմ խոսալու դրա մասին։ Ես ով եմ։ Ինքը առավել ևս, որ ոչ ինքը ապազգային դիրքերից է հանդես գալի ապազգային կրիտերիաներով։ Ապազգային կրիտերիաները նշել, թե ով պիտի 10 հոգի հավաքեն, այդ կոմիտեն դառնա հեղաշրջում իրականացնող։ Ես էլ սենց։ Երկրորդը, այս մարդը պետական պաշտոնյա, ընկեր հրաժարական տուր գնա հասարակական հարցերով զբաղվի։ Մասնակցի հասարակական ինստիտուտների գործունեությանը։ Լայվ եմ արել, դրել եմ պետական ինստիտուտները իրանց գործն ունեն եւ խառնվում են այն դեպքում, որ հասարակական ինստիտուտները իրանց հարցը չեն լուծում։ Վաղն էլ կարող է մտնես ընտանիքի ինստիտուտ, ասես հլեկեք պետք է ստուգեմ, տեսնեմ ով է ամուսնանալուց կույս։ Ենթադրենք։ Ու տենց ասես, իսկ դու կույս ես, աղջիկ ջան ամուսնանալուց առաջ։ Պետք է ստուգենք։ Եթե նույնիսկ կույս չես, այդ տղան գիտի, որ դու կույս չես։ Չէ՞ որ տղան հեն հույսով է քո հետ պսակվում, որ դու կույս ես ենթադրենք։ Հա? Վաղը կարող է ասես, դա ձեր ինչ գործ, դա ում գործն է։ Դա այդ տղայի ու այդ աղջկա գործն է, ովքեր որոշել են իրանց կյանքը կապել իրար հետ։ Հիմա Նիկոլ Փաշինյան, քո ինչ գործն է հասարակական ինստիտուտում ընդունված կարգին դեմ ինչա տեղի ունենում։ Նոր ես իմանում դրա մասին։ Տարիներով գոռում գոչում են ինձանից լուրջ մարդիկ։ Արքեպիսկոպոս մարդիկ են դրա հետ կապված հայտարարություններ։ Բա ուր էր միջև հիմա։ Բա ուր է ձեր չէ տալի, հիմա կպել է։ Իդեպ ինքը նոր է կենտրոնանում կաթողիկոսի հարցի շուրջ։ Ինքը ի սկզբանե սկսել է գրոհելով եկեղեցու վրա։ Ուղղակի անանուն սրբազանների ինչ որ պիտակավորելով։ Անանուն սրբազանների պիտակավորելով։ Ժողովուրդ հասկացաք, եկեղեցին փոխելու է։ Եկեղեցու պաշտոնավորները էական մասով իրանց տեղում չեն։ Ճեմարանը արտադրում է փողոցային արժե համակարգով կադրեր, ոչ հոգևորականներ։ Հոգևորականությունից շեղված է եկեղեցին։ Բայց այս շեղվածը պետք է գա այդ շեղվածը շտկի։ Նա արդեն տեսել ենք պետականը, ոնց է արել պետականի հետ։ Հիմա պետք է գա սա բանը։ Հասարակական ինստիտուտները շտկի։ Ոնց որ ընտանիք մտնելու իրավունք չունի, այնց էլ եկեղեցի մտնելու իրավունք չունի։ Ու պետք չի ինքն իրան ներկայացնի որպես եկեղեցու հետևորդ։ Ախ դուր եկեղեցին ուր, եկեղեցու հետևորդ ունի։ Որ աղանդավոր ես գիտեն։ Էլիա չեմ ասում ավետարանչական եկեղեցու, հանգարց շշկռեք, գնաք ավետարանչական 50-ականների վրա։ Չգնաք այդ ուղղությամբ, ավետարանչական եկեղեցու, բողոքական եկեղեցու, ինքը աղանդավոր է։ Ինքը իր սեփական աղանդն է ստեղծել, որ թողես կասի ես նոր կրոնական ուղղության առաջնորդ եմ։
Հեսա հրաժարական տա ու տենց ամեն ինչ թու որ չվերընտրվի, կտենակ մի տենց բան անելու է։ Մի այդպիսի կտո բան անելու է։ Իր սեփական աղանդն է հիմնելու։ Ու հիմա լծվել է այդ աղանդը հիմնել հայ առաքելական լուսավորչական եկեղեցու ավերակների վրա։ Որոշել է, քանի հիվանդ է, քանի ոնց է պետությունն էր, չէ, հիվանդ։ Հիմա եկեղեցին հիվանդ է, իր իդեմս իր առաջնորդների։ Հիվանդ է։ Քանի հիվանդ է, արի սրան տիպիկ աղանդավորական բան, հոգևորսություն։ Հոգևորսություն, աղանդավորները ոնց են հոգևորսություն անում։ Տենում են ով է հիվանդ, ճարահատ, նեղված, գալի ու համոզում։ Բռնում են։ Հասկացաք։ Հիմա սա է, տենում է բանը ճար ունի, հնար ունի, եկեղեցին հիվանդ է, որոշել է գո բռնի ու ռեյտինգ կբարձրանա։ Այս մարդը տենց էլ հեղափոխականից ընդդիմադիրից չդառավ պետական այր։ Ինքը մնում է քաղաքական ընդդիմադիր գործիչ։ Հիմա էլ ընտրություններից մի տարի առաջ թազա ընդդիմադիր գործնեություն է ճարել իր համար, թազա հոբի է ճարել, թազա ոլորտ է ճարել, որտեղ ինքը ընդդիմադիր է, հեղափոխական, հեղափոխության դրոշակակիր, հերիք եղավ ընկեր ջան։ Հեղափոխության արդյունքները տենում ենք ու շարունակում ենք դեռ տեսնել, շարունակելու ենք դեռ տեսնել։ Գնա պետություն կառավարի, չես կարող։ Հանգիստ թող հասարակական ինստիտուտները։ Կրիպտոյի մեջ եք մտնում, տնտեսական ինստիտուտներն եք ձեզնով անում, բանկային գաղտնիք եք բացում, տնտեսական ինստիտուտների անձեռնմխելիությունն եք ոտնահարում, հասարակական ինստիտուտների մեջ ես մտեք, քաղաքական ինստիտուտները ընդհանրապես բանը, ապականված վիճակում է, հմեկը, հասարակական ինստիտուտներից մեկը, մամուլ, լրիվ այլանդակված վիճակում է, դա է քո պրոֆեսիոնալ կողմն է, քո մասնագիտական կողմն է։ Հələ էլի եմ ասում, նայեք հմեկում ում են հրավիրում հարցազրույցների դեբատների, կամ մարդկանց, ովքեր լոյալ են Նիկոլի նկատմամբ, կամ հենց նիկոլականների, կամ մարդկանց, եթե ընդդիմախոս են, ում ֆոնին Նիկոլ Փաշինյանը լավ տղա է երևում։ Վերջ։ Ուստա հերարցակում են ամբողջ երկրով մեկ, եկեղեցու մասին դեբատ կա, մի հատ լսեք այդ զիբիլանոցը մի հատ տեսեք։ Ես զարմանում եմ աղբանոց, աղբ տեղեկատվական մեդիա աղբ, մի հատ միացեք նայեք։ Ես միայն պարոն Աթանեսյանի վրա եմ զարմանում, որ էլ գնացել էր այդտեղ։ Պարոն Աթանեսյան, ձեզ չի վերաբերում, ձեր այդ հասուն, բովանդակային, լուրջ գաղափարական քննարկումը Մարգարիտ էր այդ աղբանոցում նետած։ Մի հատ տեսեք, ընկեր ջան, էլի հասարակական ինստիտուտ։ Այն ինչը քո հասկանալիքն է, քո անելիքն է, մի հատ դրանցով զբաղվի։ Տենց էլ դեղին մամուլի ծեսկոմ չեկար։ Եվ հիմա այն բոլոր հին դեմքերը, իշխանական, սերժական, քոչարյանական, դաշնակցական, չգիտեմ, հակից ՀՀՇ-ից, չնայած հակում ՀՀՇ-ն այդքան բան չեն, հակաբեկված չէ։ Ժողովուրդ ջան, հեռու մնացեք այս պայքարից։ Կաթողիկոսի կողքը այս պահին չկանգնեք։ Եկեղեցու կողքը այս պահին ձեր դեմքով թող չհանդես գան եկեղեցուն աջակցողները։ Ձեր դեմքերը թող դե չերևան։ Եթե դուք էլ քաղաքական կապիտալ եք ուզում այս պայքարի վրա ստեղծեք, ուրեմն մի սրբապիղծ չնա դուք ասել եք սրբապիղծ եք, բայց մի տասնապատիկ Նիկոլից ավելի սրբապիղծ էլ դուք եք։ Այսօր պետքա ուղղակի առանց խռովության, առանց բողոքի, ամեն մեկը ձեր կոմենտով, ձեր լայքերով կամ դիզլայքերով քվեարկեք այս աղանդավորական հեղաշրջման ծրագրի դեմ եւ հույս ունենամ, որ այս հերթական աղանդի առաջնորդը, որը վարչապետի պաշտոնը թողել, վարչապետի գործառույթները թողել, ընկելա չգիտեմ ինչերով է զբաղված, այս գործառույթ, այս նորելուկ աղանդապետը հետ կկանգնի։ Հուսամ չի կարա հետ չկանգնի։ Ժողովուրդ ջան, կաթողիկոսը պիտի փոխվի։ Միանշանակ։ Կաթողիկոսը պիտի մի օր հիվանդանա, մեկնի լավանալու Շվեյցարիա, հետո ինձ գրի, որ հրաժարական է տալի առողջական վիճակով ու նոր կաթողիկոս պետք է ընտրվի։ Այո, դա այդպես է։ Ավելին ասեմ, եկեղեցիների խորանները արևելյան
պետքա սրբապատկերներից ազատագրվեն, մոմավառությունն էլ պիտի վերադարձվի բուն եկեղեցու ներս, ոչ թե առանձին կամարների տակ կամ պատվալներում մոմ վառեն մարդիկ։ Բաներ կան, որ պետքա եկեղեցուն վերականգնվեն։ Հոգևորական դասն էլ պիտի ապրի հոգևոր կյանքով, եթե ուզում է, եթե չի ուզում ինքը գիտի։ Դրա մասին առանձին խոսան, ինքը գիտի, թե ուրիշ գործ ընտրի, ուրիշ զբաղմունք։ Բայց դա Նիկոլ Փաշինյանի արյունոտ, ստով, կեղծիքով, ապականությամբ լցված ձեռքերով չպիտի տեղի ունենա։ Ինքը դա անելու իրավունք չունի։ Ավելին, սահմանադրության նկատմամբ ոտնձգություն այս ամեն ինչը ինչ որ անում է։ Սա հակասահմանադրական քայլեր են։ Հակասահմանադրական քայլեր են։ Կռուտիտը մեկը թե իրանք ոնց են անում, սա հակասահմանադրական է։ Իսկ մենք ժամանակն է, որ մշակութային փոքրամասնությունից դառնանք քաղաքական ազգ ու հարցերին նայենք խորը ըստ էության լուծումներն էլ տեսնենք էլի խորքային, հիմնավոր եւ տևական հարատև։ Ու թերևս այսքանը, կարող եմ երկու բան որ մտածել էի ասել մտիցս թռավ, բայց հիմնական ասելիքը սա էր։ Կրկնում եմ, սա նոր աղանդավորական հեղաշրջման փորձ է։ Եվ մենք պետք չի որ պիղծ կրակի վրա, չնայած ըստ արամազդության կրակը չի կարա պիղծ լինի։ Եվ այս պիղծ կրակի վրա պետք չի բենզին լցնել։ Թողեք ինքը իրան կմարի։ Ելի Աստվածաշնչից բերեմ, երբ որ հալածանք է լինում քրիստոնյաների նկատմամբ, մի հասակավոր մարդ իմաստուն ասում է մի հալածեք քրիստոնյաներին։ Եթե նրանք Աստծուց են, ինչքան էլ հալածեք նրանց դեմ չեք կարա։ Եթե նրանք Աստծուց չեն, իրենք իրենց կվերանան կգնան։ Հիմա եկեղեցուն հատուկ պաշտպանել պետք չի ժողովուրդ ջան։ Եկեղեցին եթե Աստծուց է, Աստծով է գնում, ինքը ոտի վրա կմնա։ Եթե շեղվել է, կործանվել է, սենց տենց իրան մաշվելու է կործանվի գնա։ 1700 տարի եկել է, մի 17000 տարի էլ կգնա։ Հələ որ այսքանը։ Թեմայի մեջ եմ, ուշադրությունս չեմ կորցնում, թեև լիքը գործեր ունեմ։ Այսօր ստիպված ես աշխատավայրից եմ եթերում։ Բայց մնա քո ինստիտուտների ոչ կոմպետենտության տարածքում, պարոն վարչապետ, նոր աղանդավորական շարժման մոլագար առաջնորդ, մնա չափերիդ մեջ, թերևս այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։